Հրապարակի էջերում կարդում ենք վերջին օրերին տարբեր աղբյուրների ստեղեկություններ են շրջանառվում, թե իմ քայլը ազգենահոտանգության ծառայության տնօրենի փնտրտուքի մեջ է, քանի որ այժմ միայն ժամանակավոր պաշտոնակատարին չեն վստահում։ Նա Արթուր Վանեցյանի կադրերից է, և հավանական թե քննածուների թվում տալիս են ազգային ժողովի խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիդյանի անունը, ում արդեն սկսել են պատրաստել ԱԾ տնօրենի պաշտոնի համար, անգամ տրեյնինգներ են անում։ Մի քանի ամիս առաջ այս տեղեկատվությանը լուրջ չէինք վերաբերի, քանզի դա անհավանական կլիներ, սակայն ուժայինների ղեկավարներին քաղաքական շրջանակներից նշանակելու օրենքն արդեն մի ընթերցում անցել է և շուտով կընդունվի, ուստի սա միանգամայն հնարավոր տարբերակ է, մանավանդ որ Փաշինյանը ցանկանում է այդ պաշտոնում տեսնել իրեն հավատարիմ մարդու, իսկ Սիմիդյանի հետ երկար ճանապարհ է անցել, հատկապես ընդհատակում գտնվելու շրջանում, սակայն երեկ ինքը Սիմիդյանը բավականին կտրուկ է պատասխանել հրապարակի լրագրողին, նման բան գոյություն չունի, ձեր տեղեկություններն աբսուրդ են. Հիշեցնենք, որ օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ազգենահոտանգության ծառայության տնօրեն կարող է նշանակվել 25 տարին դրացած 4 տարվա հայաստանի քաղաքացիություն և Հայաստանում մշտական բնակություն ունեցող ցանկացած անձ։ Իմ քայլում դուք համարվում եք Հրայր Թովմասյանի լիազորությունների դադարեցման օրենագծի փակ գաղտնիք քվեարկության ժամանակ որպես հնարավոր դեմ քվեարկող։ Եթե գաղտնիք չէ, ինչպես է քվեարկելու, հրապարակը հարցրել է պատգամավոր Սոֆիա Հովսեփյանին, վերջինս պատասխանել է՝ ես աննազան չեմ, բայց եւ ունեմ իմ սուբյեկտիվ կարծիքը։ Ընդ որում այդ կարծիքը եղել է լսելի, բարձրաձայն, սա այն հարցն է, որին պետք է պատասխանեն իրավագետներն ու սահմանադրագետները։ Սպասում եմ իրենց կարծիքին։ Հանդերձ Թովմասյանի սահմանադրական դատարանում գտնվելը ինձ համար դեռևս այս օրենագծից առաջ մինչև հեղափոխությունը համարվել է խնդրահարույց։ Նա հանրապետական կուսակցության ներկայացուցիչը, որը գործել է այլոց վերահսկողության ներքո։ Իմ քվեարկությունը բնականաբար կլինի փակ, չեմ ասի ինչպես եմ քվեարկելու, սակայն կարծում եմ ես խմբակցությունից առանձին կարծիք չունեմ։ Չեք կարծում, որ այդ դեպքում անկողմնակալ մարդու ձեր վարկանի շնանկում կգրանցի։ Պատգամավորը պատասխանել է՝ առհասարակ չեմ մտածում, որովհետև խնդիրն այն է, թե որքանով են առաջ քաշված մոտեցումներ նորենքի շրջանակներում, հետևելու եմ քննարկման ընթացքին, քվեարկությանս արդյունքը լինելու է ըստ այդմ։ Երեք սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը հայտարարություն է տարածել տեղեկացնելով, թե ինչու չի մասնակցելու ազգային ժողովի քննարկմանը, որտեղ իր պաշտոնակության հասնեն քննելու։ Նա թվարկել էր այդ փաստերը, որոնք նման որոշման են հանգեցրել։ Վարչապետի մայիսի 19-ի կոչը դատարանների, այդ թվում ՍԴ-ի մուտքերն արգելափակելու մասին։ Վահե Գրիգորյանի ինքնահռչակումը որպես ՍԴ-ի և ԱԺ մեծամասնության կողմից այդ քայլի անթակույց սատարումը։ ՍԴ-ի և իր նախագահի հետագա պաշտոնավարման վերաբերյալ իշխող ուժի պարբերաբար հնչեցրած սուբյեկտիվ մեկնաբանությունները, անձնավորված մոտեցումները Նիկոլ Փաշինյանի կողմից իր հասցեին տարված անպարկեշտ արտահայտությունները և դատական իշխանության հեղինակությունը վիրավորող հայտարարությունները, իր անվան անհիմն վկայակոչումները, տարբեր անձանց նկատմամբ հարուցվող քրեական գործերով և այլն, վերջում էլ նա հայցել է ԲՀԿ-ի ներողամտությունը, որ չի պատասխանելու նրանց հարցերին։